Պարոն Նազարյան, պարոն Աբրահամյան, ամբողջովին ընդունում եմ ձեր դիրքորոշումները այն հարցերի վերաբերյալ, որ բազմաթիվ հարցեր կան անվտանգային, որոնք չի կարելի քննարկել հանրային, այլ կարելի քննարկել այլ վայրերում, որովհետև կոնկրետ մեր անվտանգությանն է վերաբերում։ Ես հաճախ եմ Սյունիքում լինում, համարյա վերջին ժամանակահատվածում մշտապես եմ այնտեղ լինում, իմ դռները ձեր առջև բաց են, ցանկացած հարց կարող եք գալ, իրար հետ քննարկել, եթե դա միտված է լինելու մեր անվտանգության մակարդակի բարձրացմանը։ Ես այդ միտումը կոնկրետ այդ երկուսից մոտ տեսնում եմ և պատրաստ եմ ցանկացած պահի միահամուր միջոցներ ձեռնարկել ավելի լավ անվտանգային համակարգ ունենալու համար, եթե իրականում ձեր նշատը ազնիվ է և իսրտ է։ Բայց ուզում եմ անդրադառնալ նաև Հայաստան դաշինքի այսօրվա վերաբերմունքին։ Դուք ասում եք, որ ձեր առաջնային խնդիրը երկրի պաշտպանությունն է, անվտանգության շահերի ապահովումը և ընդհանրապես Հայաստան դաշինքի ստեղծման հիմքը դրվել է, որ գաք և պաշտպանեք այս պետությունը և հիմնականում ազգային անվտանգության խնդիրն եք դրել ձեր օրակարգի հիմքում, բայց այսօր հարց է քննարկվում, որ պետք է կառավարությունը կարգ սահմանի, թե երբ մեր օդային տարածքը վտանգի տակ կլինի, ինչ հրթիռային միջոցներով պետք է խոցվեն, որքան ժամանակում պետք է խոցվեն, ոնց պետք է աշխատակարգը սահմանվի, դուք այսօր քվեարկությանը չեք մասնակցում։ Բա ոնց հասկանանք ձեր այդ հիմնական այդ հռետորաբանությունը, որ ազգային անվտանգության շահերն եք եկել այստեղ պաշտպանեք, ոնց հասկանանք այդ ամեն ինչ։ Շատ լավ, քաղաքական դիրքորոշումը հայտարարության տեսքով ասվել է, պարոն Խաչատրյան։ Իսկ Աննա Գրիգորյանի հայտարարությունը, հարցերն էլ ընդհանրապես ոնց որ գիշերային Վիկտորինայի հարցերն են մշակվում։